հայկական շոու բիզնեսում աղջիկներից և կանացից շատերն են ծխում։ Ստարնոս Կետեմ առանձնացրել է նրանցից 5-ը։ Թամարա Գևորքյան, դերասանուհին վերջերս անկեղծացել էր հարցազրույցներում, պատմելով իր կյանքի դժվարությունների առանց հոր մեծանալու մասին և ոչ միայն։ Դիաննա Մարենկո, հաղորդավարուհի, դերասանուհի, ում սիրավեպեր էին վերագրում հայկական շոու բիզնեսի մի շարք հայտնիների հետ։ Մեր ունեցած տեղեկություններով Դիաննան վերջին շրջանում բաժանվել է սիրելիից։ Լուիզա Ներսիսյան, ամենահամարձակ դերասանուհիներից, ով երբեք չի վախենում քննադատվելուց և անում է համարձակ ռոստովանություններ, այդ թվում ծխելու վերաբերյալ։ Անահիտ Սիմոնյան, երգչուհի, դիզայները պարբերաբար հերքում է իր ծխելու մասին լուրերը, սակայն նրան բազմիցս բռնացրել են այդ գործի վրա։